Սիրելի հայրենակիցներ, ցավով պիտի փաստենք, որ քաղաքական ճգնաժամը երկրում շարունակվում է եւ որպես դրա հետևանք բոլոր ոլորտներում ճգնաժամերը գնալով ավելի են խորանում՝ սոցիալական, տնտեսական, առողջական բոլոր ոլորտների այս վիճակից ելք կա եւ այդ ելքի վրա մենք ամենօրյա ռեժիմով աշխատում ենք։ Լուսավոր Հայաստանը իր ողջ ռեսուրսը այսօր ներդրել է համախմբելու երկրի բոլոր պրոֆեսիոնալներին գտնելու ելքեր այս իրավիճակից։ Վառելու այն լույսը թունելի վերջում, այն խավար թունելի վերջում, որում հիմա երկիրը գտնվում է։ Մենք առաջարկեցինք ելք ստեղծված իրավիճակից, դա արտահերթ խորհրդարանական ընտրություններն է, որը կբերի որոշակիությունների։ Այսօր մարդիկ ապրում են Հայաստանի հանրապետություններում անորոշության մեջ, չիմանալով, չհասկանալով, չտեսնելով վաղվա օրը ինչպիսին է լինելու, չկարողանալով անել որոշակի կանխատեսումներ և չկարողանալով պլանավորել իրենց առօրյան, իրենց վաղվա օրը, իրենց բիզնեսներ, իրենց ծրագրերը։ Եվ արտահերթ խորհրդանական ընտրությունները կբերեին որոշակիություններ։ Այս առումով շարունակում ենք դեռ աշխատել, շարունակում ենք բանակցությունները։ Վերջերս Հանրապետության նախագահը հայտարարեց իր մոտ կոնսուլտացիաներ անցկացնելու մասին, ինչին մենք միանշանակ համաձայնվեցինք, և ցանկացած քայլ, որը միտված կլինի երկրում կրքերը թուլացնելու, լարվածությունը իջացնելու և լուծումներ գտնելու, Լուսավոր Հայաստանը որպես կառուցող ուժ լինելու այնտեղ, և մենք այսօրվանից պատրաստում ենք այն ծրագրերը, որով վաղը ընտրություններից հետո պիտի կառուցենք Հայաստանի վաղվա լուսավոր պայծառ օրը։ Եվ այդ ծրագրերում մենք ներգրավելու ենք Հայաստանում առկա և ոչ միայն Հայաստանում, հայության մեջ առկա բոլոր փայլուն ուղեղներին, բոլոր պայծառ մարդկանց, որովհետև միայն համախմբմամբ, միայն ուժերը մեկտեղելով մենք կարողանանք երկիրը այս ծայրահեղ անկայուն, ծայրահեղ դժվարին իրավիճակից դուրս բերել։ Բայց ես վստահ եմ, որ այդ հույսը կա, ես վստահ եմ, որ մենք ունենք ամենքս մեր անելիքը, և նվիրումը այս գործին կբերի ցանկալի արդյունք։